Բարի երեկո, առաջինալիքի եթերում հանրային հեռուստատեսության լրատվական ծառայության շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Այս շաբաթ Կազանում կայացավ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների երկկողմի ներորդ հանդիպումը, որից մեծ ակնկալիք ուներ միջազգային հանրություն այս առթիվ կողմերի հետ հեռախոսազրույցեր ունեցել ԱՄՆ նախագահ Օբաման, Ֆրանսիայի նախագահներ հանդես եկել ուղերձով։ Սպասվում էր, որ Կազանը կլինի բանակցային նոր հանգրվան, սակայն չեղավ։ Ինչու Կազանում հնարավոր չեղավ համաձայնության հասնել հիմնարար սկզբունքների շուրջ, ըստ էության հայտնի է միայն բանակցող կողմերին։ Թեև Հայաստանի արտգործնախարարը բանակցություններից հետո պատմեց, որ Ալիևը հանդիպմանը ոչ թե նախընտրեց ավարտին հասցնել արդեն երկար ժամանակ քննարկված փաստաթուղթ, այլ հանդես եկավ նոր միանգամից 10 առաջարկով, որը փաստացի նշանակում էր բանակցության տապալում։ Հենց Կազանում Ադրբեջանի առաջնորդի վերջը ցույց տվեց իրականում իրեն ձեռ ընտու է ստատուս-քվոյի պահպանումը եւ իրական բանակցային տեղաշարժին նադեր պատրաստ չէ։ Պատրաստ է Ադրբեջանի ժողովրդին ասել ճշմարտությունը եւ պատրաստ չէ ընդունել դերյուրը, այն ինչ կա նաեւ դեֆակտո անկախ ու ինքնիշխան Արցախի գոյությունը։ Կազանյան հանդիպումը նաեւ ցույց տվեց հայկական կողմի հայտնի հանձնառությունը, Արցախի անկախությունն ու երաշխավորված անվտանգությունը սակարկելի չեն։ Կազանյան հանդիպման մանրամասները Արտուր Գրիգորյանի ռեպորտաժում։ Արցախյան կարգավորման ամբողջ ընթացքում սա այն եզակի հանդիպումն էր, որից դեռ 1 ամիս առաջ ամբողջ միջազգային հանրությունը ձևավորեց շատ մեծ ակնկալիք։ Մայիսի 26-ին ֆրանսիական Դովիլում համանախագահ երկրների առաջնորդների հայտարարության մեջ արդեն նշված էր, որ նրանք հիմնարար սկզբունքների որպես խաղաղության առաջին քայլի շուրջ համաձայնություն սպասում են հենց Կազանում։ Հորդորները շարունակվեցին ընդհուպ մինչև հանդիպմանը նախորդող երեկոն, երբ հակամարտության կողմերից երկուսի հետ հեռախոսազրույց ունեցավ Միացյալ Նահանգների նախագահը։ Հանդիպումը սկսվեց դրական լիցքերով։ Համենայն դեպս Դմիտրի Մեդվեդևը ամեն ինչ անում էր դրա համար։ Անգամ իրենից աչնստած ադրբեջանցիներին հորդորեց տեսախցիկների առաջ ավելի առույգ երևալ, տպավորություն չթողնելու համար, թե լարվածություն կա։ Հունիսի սկզբին միջնորդները այցելել էին Ադրբեջան, Ղարաբաղ ու Հայաստան, առաջարկները բերված էին պատշաճ տեսքի, և ներկաներին կարծես մնում էր նվազագույնը, համաձայնել արդեն համաձայնածին։ Հնարավոր է այդ նկատառումով հանդիպմանը հատկացվել էր ընդամենը 1.5 ժամ։ Ընթացքում ռուսական արարողակարգի ներկայացուցիչները չբացառեցին, թե հնարավոր է արտգործնախարարների համատեղ ճեպազրույց։ Դա տեղի չունեցավ, հանդիպումը ձգվեց ևս 1.5 ժամ, ընդհանուր առմամբ 3, որից հետո տարածվեց համատեղ հայտնի հայտարարությունը։ Երկրների ղեկավարները արձանագրեցին, որ փոխմբռնման են հասել մի շարք հարցերում, որոնց լուծումը նպաստում է հիմնական սկզբունքներին հավանություն տալու։ Բոլոր նրանց համար, ովքեր Կազանից ակնկալում էին առաջին քայլը խաղաղության ճանապարհին, նման ձևակերպումը անհաջողություն է։ Ովքեր են նրանք? Աշխարհի 3000 պետությունների ղեկավարները։ Նախ նման արդյունքի պատճառը։ Ադրբեջանցիները, ադրբեջանական կողմը մոտ 1 տասնյակ փոփոխություններ առաջարկեց։ Եվ դուք հասկանում եք, իհարկե, դա էր պատճառը, որ, ինչպես ասացի, Կազանը բեկումնային չեղավ։ Եվ Մամեդյարովի վարկածը։ Ցավոք, մի շարք սկզբունքային հարցերի շուրջ մենք առայժմ չկարողացանք հասնել փոխզիջումային լուծման, քանի որ հայկական կողմը Ադրբեջանից պահանջում է առավելագույն զիջում, աղավաղելով 7 տարի առաջ սկսված բանակցային պրոցեսի էությունը։ Մամեդյարովը նկատի ունի այսպես կոչված Պրահյան պրոցեսը, որն արտգործնախարարներն ավարտեցին 2007-ի նոյեմբերին Մադրիդյան առաջարկությունների ձևակերպումով, որտեղ երկու նախարարների խոսքի էական տարբերությունը։ Նալբանդյանը կոնկրետ ասաց, որ հավանության սպասող փաստաթղթի վերաբերյալ Ադրբեջանը ներկայացրեց 10 նոր փոփոխություն, անգամ մեկը կպահանջեր խորքային վերլուծության ժամանակ, իսկ այստեղ միանգամից 10-ը։ Մեզ համար դա անսպասելի էր, ակնհայտորեն ոչ։ Ընդամենը 2 օր առաջ նախագահը Ստրասբուրգում էր ասել, որ առաջընթաց կլինի, եթե Ադրբեջանը նոր առաջարկներով հանդես չգա։ Իսկ 1 օր անց հանդիպան նախորդային Եվրանյուզին տված հարցազրույցում նախագահը կոնկրետ մատնացույց արեց, թե ինչն է շարունակում խոչընդոտել առաջընթացին։ Եթե Ադրբեջանն ինքնորոշման սկզբունքը չի ընդունում, ապա ինչպես է հայտարարել, որ Մադրիդյան սկզբունքներն իրենց համար հիմք են բանակցությունների շարունակման և խնդրի կարգավորմանը հասնելու համար։ Տարօրինակ չէ՞ արդյոք, որ Ադրբեջանը տարիներով քննարկում է մի փաստաթուղթ, որի հիմնական սկզբունքներից մեկը չի ընդունում։ По документу, один из пунктов которого он не признает. В этом случае Азербайджан должен прямо заявить, что Азербайджан должен Азербайджану петь кайтарари, вор инкадеме, а сирекс клубных нерин еркусин кам арновазин мекин.
կամ էլ միջազգային հանրությունը պետք է հայտարարի, որ ինքնորոշման իրավունքը իրենց կողմից չի ճանաչվում, ինչը կհակասի վերջին տասնամյակների զարգացումներին, որովհետև եթե ինքնորոշման իրավունքը իրականացնելի չէ, ապա ինչպես ստացվեց, որ պետությունների փլուզման հետևանքով ձևավորվեցին տասնյակ նոր պետություններ, և ինչպես ստացվեց, որ հենց վերջերս ինքնորոշման իրավունքը իրականացվեց Կոսովոյի դեպքում։ Ուրեմն, մենք Ադրբեջանին շատ ավելի լավ ենք ճանաչում, քան երեք միջնորդ միասին վերցրած։ Դժվար թե նրանք իրենց հեղինակությունն այդքան վտանգեին, նախապես ենթադրելով Ալիևի քմահաճությունը։ Ինչ է փոխվելու համանախագահների պահվածքում։ Հիշենք Օբամա-Սարգսյան հեռախոսազրույցում ամերիկյան առաջնորդի բացահայտ դիրքորոշումը, երբ նա հստակ տարանջատեց Հայաստանի, Ադրբեջանի ու Լեռնային Ղարաբաղի ժողովուրդներին։ Ինչ է, Կազանից հետո Օբաման հրաժարվելու է արցախցիների ինքնորոշման իրավունքի ամրագրումից։ Կամ Նիկոլաս Սարկոզին է հետ կանգնելու իր խոսքերից մեր նախագահային հղաց ուղերձում։ Իմացեք, որ բոլոր դեպքերում ես որպես բարեկամ, և ինձ հետ Ֆրանսիան, որն իրեն համարում է քույրը Հայաստանի, հղում ենք ձեզ այս վճռորոշ պահին հաջողության ամենաանկեղծ մաղթանքները, իմ երկիրը ջանք չի խնայի սատարելու ձեզ այդ ճանապարհին։ Եվ ընդհանրապես այս ամբողջ պրոցեսը հանգեցրել է միջազգային սկզբունքների եզակի համադրման, երբ մեկը մյուսին չեն խանգարում։ Մինսկի խմբի միջնորդներին այդ ինչը պիտի ստիպի միջազգային սկզբունքները մեկնաբանել այնպես, ինչպես հաճոյ է Ալիևի ականջին։ Անառարկելի է, որ ներկա տեսքով Մադրիդյան առաջարկների իրականացումը հեշտ չի տրվելու հակամարտության երեք կողմերից և ոչ մեկին։ Հայաստանի ու Արցախի համար փողզիջումը լինելու է ցավոտ, Ադրբեջանի համար շոկային, որովհետև համաձայնելով Մադրիդյան սկզբունքներին, Ալիևը ընդունելու է Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշման իրավունքը, նույնն է թե ստորագրելու է Արցախից հրաժարվելու տակ, ինչը չանելու 100 տարվա երաշխիք էր անգամ տվել։ Դժվար է պատկերացնել, որ Ալիևը երբևէ կհամաձայնի մի փաստաթղթի, որն Արցախի դեֆակտո անկախությունը դարձնելու է դեյուրե, իսկ միջնորդները արդեն մի քանի տարի հենց դա են առաջարկում։ Արթուր Գրիգորյան, Վարդան Պետրոսյան և Կարեն Ազարտյան, Հայլուր, Կազան։ Կազանյան հանդիպման մասին ավելի մանրամասն այժմ կզրուցենք վերլուսաբան Կարեն Բեկարյանի հետ, բարի երկու Կարեն։ Բարի երկու Արթուր։ Առաջին հարցը, ինչու՞ չեղավ Բեկում։ Արտակ, Բեկում ասածը շատ հետաքրքիր հասկացություն է, պետք է առաջինը ճշտել Բեկում որտեղ ենք սպասում։ Եթե Բեկում սպասում էինք թուղթ ստորագրելով, դա Բեկում էլ չէր լինելու։ Որովհետև Բեկում արձանագրելու համար երկու կարևոր գործոնք կա։ Առաջին, Ադրբեջանում պիտի վերանա հայաֆոբիան ռասիզմի դրսևորումները, որը բերի վստահության ֆոն արդյունքում հնարավոր լինի սպասել Բեկման, և երկրորդ, Ադրբեջանի ղեկավարությունը այդ իր երկատված կեցվածքը, պահվածքը պիտի բերի հասցնի ավարտին։ Այսինքն մի կողմից բանակցային գործընթացում իբրև թե կառուցողականություն, մյուս կողմից իր երկրի ներսում անընդհատ այդ ռազմատենչ ոգին, անընդհատ պատերազմի կոչերը և այլ և այլ։ Այսինքն այստեղ կա երկատվարություն, որի արդյունքում բախվում է միշտ մոտեցումը ադրբեջանական ղեկավարության։ Հենց մենք մոտենում ենք ինչ-որ շատ կարևոր պահի հանգրվանի, միանգամից դուսագալիս էր երես։ Այսինքն Բեկումը այդ երկու հիմնական խնդիրներում պիտի լինի։ Հակառակ դեպքում անգամ մենք փաստաթուղթ արձանագրեինք, լուրջ փաստաթուղթ, մենք այդ Բեկում ասածը պիտի միայն ձևական ունենայինք։ Եվ արդյունքում ունենք ստատուս քվո։ Ստատուս քվո ունենք, որը շատ հետաքրքիր է, տարբեր են մեկնաբանությունները ստատուս քվոյի, ում է ստատուս քվոն ձեռնտու եւ այլ եւ այլ։ Ինքը ստատուս քվո է, սկսենք դրանից։ Դե հիմա, քանի որ էլի ոչ մի փոփոխություն չենք արձանագրում, հա, պայմանականորեն այսպես վերաբերվենք ֆորմալ։ Հետևաբար այս ստատուս քվոն կա, բայց այս ստատուս քվոն ում է ձեռնտու երևի ամենահետաքրքիր հասնել, իմ կարծիքով ստատուս քվոն ձեռնտու է Ադրբեջանի ղեկավարությանը։ Ի դեպ, շատ կարևոր հանգամանք, ոչ թե ժողովրդին, ժողովրդը սովորական մարդիկ են, մեր ժողովրդի նման մարդիկ են, որոնք օրինակ նույն փախստականները ամենուր ասում են, որ իրենց հարցը կլուծվի, իրենք կնատուրալիզացվեն, քաղաքացի կդառնան, ոչ թե կլինեն իշխանության ձեռքին գործիք բանակցությունների մեջ։ Ստատուս քվոն ձեռնտու է միայն ու միայն Ադրբեջանի քաղաքական ղեկավարությանը, Ալիևին և Ալիևի կլանին, որովհետև նա անընդհատ կանգնած է երկընտրանքի առաջ։ Պահպանել հարստությունը և այդ բաց աղբյուրը անընդհատ այն կուտակելու, մեծացնելու և այլը, թե պահպանել դեմքը։ Դեմք թե հարստություն դիլեմայի ընթացքում մենք անընդհատ ականատես ենք լինում այսպես միջոցով։ Բայց ինչո՞ւ ոքան երկար կարող են սա պահել։ Չգիտեմ, սա արդեն պիտի մտածեն նաև, իհարկե մենք, իհարկե պիտի մտածի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, բայց նաև այստեղ մտածելու խնդիր ունեն երանախագահողները։ Լավ, հանդիպումից հետո եղան փոխադարձ մեղադրանքներ, թե ինչու Բեկում չեղավ, պրառիվ չեղավ, ինչպես բանակցային գործընթացում, արտգործնախարար Նալբանդյանը ասաց, որ Ադրբեջանը նոր առաջարկներ արեց, Մամեդյարը իր հերթին հայտարարություն արեց մեղադրելով հայկական կողմից։ Որքանով են իրական մեղադրանքները։ Նու այս պարագայում պիտի ֆիքսենք, որ ընդհանրապես իրականության մասին, հայկական կողմի մեղադրանքների իրականության մասին խոսքնել չի կարող։ Կազանը երկու շատ հետաքրքիր արդյունք արձանագրեց, որը մի փոքր կարծես ստվերվել է եւ այդքանը չի շոշափում նաեւ մեր լրատվադաշտում, հա։ Բանակցային գործընթացը սկսել է նպաստ բերել Ադրբեջանում ժողովրդավարության ինչ-որ էլեմենտների հայտնվելուն։
Ուրեմն, մշտապես ցանկացած փուլում Ադրբեջանում կլինեին падգամավորներ, կլիներ դիմություն, կլիներ ընդդիմություն, վերլուծաբաններ, քաղաքացիական սեկտոր, լրագրողներ, բոլորը խոսում էին արդյունքների վերաբերյալ նույն կենտրոնից թելադրված տեքստով, ձևով, բովանդակությամբ եւ այլն։ Կազանից հետո մենք տեսնում ենք ցայտնոտի դրսևորումներ, որ ես պայմանականորեն անվանում եմ ժողովրդավարության ինչ-որ էլեմենտներ տարեր, սակայն այստեղ բավականին բնութագրիչ է Ադրբեջանի իշխող կուսակցության ներկայացուցիչի հայտարարությունը առ այն, որ իրենց նախագահը կարողացավ դիմագրավել այդ մեծ փորձությանը եւ ամբողջ համանախագահների 3-ի էլի դեպ 3-ի անունն է տալիս է ճնշմանը դիմագրավելով չստորագրեց փաստաթուղթ, որը Ադրբեջանի շահերի դեմ էր։ Այսինքն, երբ որ կա ղեկավար կուսակցության, իշխող կուսակցության ներկայացուցի նման հայտարարություն, ինչ կարելի է ասել, ընդհանրապես հայկական կողմի խնդրի վերաբերյալ։ Ընդհանրապես Ադրբեջանում վերջի շրջանում, եւ հատկապես Կազանից հետո շատ է նկատվում սուր քննադատությունը ԵԱՀԿ Միսկի խմբի երանախագահողների նկատմամբ, ինչու՞։ Արտակ, նոր երևույթ չէ, դա եղել է մշտապես, որովհետեւ այդտեղ կա Ադրբեջանի հետաքրքիր բավականին մոտեցումը իր շահերի տեսանկյունից, նրան պետք չի, որ բանակցությունները ընթանան արդեն մասնագիտացված կառույցի շրջանակներում, որտեղ մարդիկ, բանակցողները, կողմերը, երանախագահները տեղյակ են արդեն ամեն նրբության, ամեն դետալին։ Նրա իհարկե, նրա խնդիրն է դա տեղափոխել, փորձել տեղափոխել որևէ այլ ձևաչափ, որպեսզի այդ ձևաչափից ակնկալել ինչ-որ արագ արդյունք, ինչ-ինչ ուղղակի սկզբունքների հիման վրա առանց ինչ-որ խորանալու ընդհանուր գործընթացի մեջ։ Դա նոր մոտեցում չէ, նա մշտապես դա փորձել է զուգահեռաբար իրականացնել ու չի հաջողել, հույս ունենանք, որ չի հաջողելու, որտեղ այստեղ մեծ խնդիրներ կարող են առաջանալ։ Կարեն, բանակցությունները մտել են փակուղի, թե այնուամենայնիվ կշարունակվի եւ կլինի նոր ռաունդ։ Լավ, հարցին երևի երկու տեսակետից պետք է նայել։ Առաջինը ըստ փաստաթղթի, որը արձանագրվեց Կազանում, հա, ինչի հասան Կազանում, միակ բանը, եթե այսպես ամրագրենք, որ Մադրիդյան սկզբունքների հիման վրա անթացող բանակցությունները դեռևս շարունակվելու են։ Այսինքն, եթե մենք փորձենք վերծանել այդ փաստաթուղթը, որը Կազանում ստորագրվեց, դա միայն դա է նշանակում, որ մենք այս փաթեթը դեռ սեղանի չենք հեռացնում։ Բայց իհարկե այստեղ պետք է նաև ուշադրություն դարձնել զուգահեռ ընթացող գործընթաց Ֆասիայի հայտարարությունը, կհիշեք, որ հիմա եթե հանկարծ կողմերը չկարողանան Մադրիդյան սկզբունքների շուրջ գալ համաձայնության եւ այս փաթեթի շուրջ իրենց առաջընթացը արձանագրեն, մենք ստիպված կլինենք սեղանին վերել նոր փաթեթ։ Այս սա ամենահետաքրքիրն է։ Այսինքն, այդ նոր փաթեթի անվան տակ մենք պետք է հասկանանք, ինչին պիտի խոսքը վերաբերվի։ Մենք կամաց-կամաց վերադառնում ենք բնականությանը խնդրի։ Իմ կարծիքով հաջորդ փաթեթը պիտի լինի ուղղակի բանակցությունների պարտադրանք Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ։ Դա առավել քան բնական է։ Այսինքն, արդեն խոսքը կգնա որոշակի իմաստով Ադրբեջանի պատժելու մասին։ Դա ոչ թե պատիժը, այլ դա էլի եմ կրկնում, դա բնականությունն է, որովհետև վերջը առանց Ղարաբաղի մենք ոչինչ չենք հասնելու։ Ինչի էլ հասնենք, կրելու է որոշակի ձևական բնույթ, շատ ֆորմալ։ Հետևաբար կա խնդիր, եթե Ադրբեջանը ինչ-որ նկարտումներ ունի, նա պիտի լավագույն դեպքում խնդրի ստանա շանս Ղարաբաղի հետ ուղղակի բանակցությունների միջոցով փորձելու ինչ-ինչ արդյունք ձևակերպել։ Հակառակը անբնական է եւ անբնական ընթացքով է ընթանում։ Բայց կա շատ կարեւոր հանգամանք, որտիսի միանգամից կանխեմ հարցը, իսկ ինչու են հայկական կողմը այսքան տարիներ 3 մեր նախագահները բանակցել այս փաթեթի շուրջ։ Այլ բան է, որ մենք ենք հասկանում, այլ բան է, որ խնդիրը սկսում է հասկանալ միջազգային հանրությունը։ Այսինքն, ընկալումը մոտենում է այդ նշաձողին։ Եվ հիմա եթե այստեղ էլ արդյունք չարցանագրվի, հիշեք, որ Ադրբեջանը հրաժարվել էր նաև ընդհանուր պետությունից, հաջորդ քայլը պիտի լինի ուղղակի բանակցությունը Ադրբեջան Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Լավ, այս հանդիպման նախորդին հոտվածներ հրապարակեցին New York Times, International Herald Tribune, հատուկ հարցազրույց եղավ Euronews-ով, ընդհանրապես երանախագահող երկրները շատ ուշադրություն են դարձնում։ Սովորաբար այսպիսի հանդիպումներից առաջ, երբ որ միջազգային հանրության ուշադրությունը շատ մեծ է, նույնիսկ Հայաստանում կա որ մտավախություն, հա, որ հանդիպումը կարող է մեր համար ճակատագրական լինել կամ որ կարող են հողերը հանձնել, սակայն Կազանից առաջ թվում էր թե այդպիսի նյարդային ժխաձգումներ հանրային կյանքում չեղան Հայաստանի ներսում։ Դա այդպես է թե ոչ։ Իհարկե այդպես է։ Սա ունի մի քանի պատճառներ։ Պատճառ համար 1, մենք հասունանում ենք։ Այս ողջ գործընթացի ընթացքում մենք ինքներս հասունանում ենք։ Պատճառ համար 2-րդ։ Վստահության այն ֆոնը, որը կա նախագահի նկատմամբ, որպես հիմնական բանակցողի, գնալով աճել է այս ընթացքում, եւ դրա համար մենք ինչ-որ շոկային, էքստրեմալ, ֆորս մաժորային ռեակցիաներ շատ քիչ ենք տալիս կամ չենք տալիս, հա, այսինքն շատ բնական process կա։ Եվ իհարկե երրորդը, եթե դուրս գանք զգացական դաշտից, ավելի դեպի տրամաբանականը գնանք, ու տրամաբանական դաշտում ընդհանրապես հիշեք Օբամայի դիմումը երկու կողմերին, այդ հորդորը, եւ այնտեղ բավական հետաքրքիր հատված։ Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի հանրություններին պիտի նոր բեկում սպասվի։
սրա մեջ մեծ իմաստ կա արդյոք։ Այսինքն այդ նույն այդ ինքնորոշման իրավունքը, որը օթում խոսվում է թուղթ չի դառնում, հա, կամ դարձավ դեռևս միայն Աստանայում տակ Ադրբեջանի ստորագրությունը կրող երանախագահ երկրներից Ամերիկայի միացյալ նահանգներ ուղղակի իր հղումով կարողացավ նաև այդ մեսիջը տալ, որ մենք արդեն խնդիրը երեքի վրա էլ դիտարկում ենք, այսինքն սա միայն երկկողմ ձևաչափը չի, երկկողմ ֆորմատը չի, եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն մի կողմից զգացականը կա, որ մենք արդեն ընկալում ենք, որ վստահության կամ ավելի ճիշտ ձևակերպեմ, չվստահելու որևէ խնդիր չունենք։ Մյուս կողմից կա նորից զգացականը, մենք հասունանում ենք այս ողջ պրոցեսի ընթացքում, եւ կան իհարկե արտաքին այն ազդակները, որոնք թույլ են տալիս ավելի խնդիրներին հանգիստ վերաբերվելու։ Չնայած իհարկե պետք է զգոնությունը չկա։ Զրույցի ընթացքում մենք անընդհատ խոսում ենք ժամանակի գործոնի մասին, արդյոք սրանից բխում է, որ ժամանակը օգուտում է, հաշվի առնելով, որ նույն եռանախագահողները կամ ԵԱԿ Միսկի խմբի համանախագահողները կներեք ավելի կոմպետենտ են դառնում բանակցային կողմերին ճանաչելիս եւ նաեւ կարիքներն ու պահանջները գնահատելիս, այն որ աշխարհը ճանաչում է նաեւ Ղարաբաղյան հակամարտության բունայությունը, եթե առաջ ասեմ, ուր էր Ղարաբաղը, ուր էր Ադրբեջանը, որն է տարբերությունը, հիմա արդեն գիտենք կողմերին։ Եւ երրորդը, որ նույնիսկ հասարակության ներսում կա այդ ստացիոն, այսինքն կարող ենք պնդել, որ ի վերջո ստատուս քվոն կամ ժամանակը ավելի հոգուտ մեզ է։ Արդյոք ժամանակը կամ ստատուս քվոն ոչ մեկին հոգուտ չէ։ Տարածաշրջանի բնականոն զարգացումը վտանգված է ստատուս քվոյի արդյունքում, բայց դրանից երբևէ չի հետևում, որ այդ ստատուս քվոն պետք է խախտել երաշխավորված չլինելով, որ գնում ես ավելի լավ վիճակի։ Շատ բնական խնդիր է դրված։ Այսինքն մի կողմից այո, ստատուս քվոն լավ չի, շատ լավ կլինի, որ մենք ունենանք նորմալ պայմանագիր, խաղաղության իր բոլոր կոմպոնենտներով եւ այլն, բնականաբար, բայց մյուս կողմից դա ինքնանպատակ չի այդ խախտելը։ Այսինքն պիտի լինեն երաշխիքներ, որ այդ խախտելու ինչ-որ բան փոխելու իրավիճակում մենք ունենալու ենք ավելի կայուն, ավելի նորմալ, ավելի զարգացող տարածաշրջան։ Ես անգամ չեմ առանձնացնում Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան, հա, բայց այստեղ կա շատ էական խնդիր։ Կա միջազգային հանրությունը, ի դեպ, պիտի իր սկզբունքներից հրաժարվի որոշակի եւ փորձի Իլհամ Ալիևին երաշխավորել իր կարողությունը, իր ընթացքը եւ այլը, որպեսզի նա պատրաստեն ինչ-որ լուրջ քայլերի գնալ։ Կամ Ադրբեջանում պիտի իրական ժողովրդավարական գործընթաց տեղի ունենա, որպեսզի այդ վստահության ֆոնը գոնե ինչ-որ ձևով աշխատի։ Հասկանալի է, ես առաջարկում եմ ընդհատել մեր զրույցը եւ երկրորդ թեմային անդրադառնալ արդեն ռեպորտաժից հետո, հայտնի որ շաբաթվա երկրորդ քաղաքական իրադարձությունը դա նախագահ Սարգսյանի առաջին ելույթն էր Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովում, առաջարկում եմ դիտել Արտակ Երիկյանի ռեպորտաժը Ստրասբուրգից, որից հետո կշարունակենք զրույցը։ Եվ այսպես Ստրասբուրգում այս շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովում առաջին անգամ ելույթով հանդես եկավ նախագահ Սարգսյանը, իր ծավալուն խոսքով Հայաստանի առաջնորդը խոսեց երկրի ժողովրդավարական բարեփոխումների, Արցախի հարցի ու եվրոպական ուղու մասին։ Սարգսյանը չխուսափեց խոսել նաև մեր խնդիրների, փորձի պակասի եւ ժողովրդավարության ճանապարհին սխալվելու հնարավորության մասին։ Ու այնպես չէ, որ երրորդ հանրապետության կենսագրությունը առանց կնճիռների է, հենց այդ պատճառով է, որ Հայաստանի նախագահը դրանք թվարկելով նաև նկատեց, մենք ամբողջ հասարակությամբ ամենօր սովորում ենք քայլ առ քայլ ձևավորելով իշխանությունը ու դիմություն, որ թշնամիներ չեն, սովորում ենք հանդուրժողականություն եւ երկխոսության մշակույթի ձևավորում, սովորում ենք գնահատել նախորդ առաջնորդների վաստակը, վիրավորանքին վիրավորանքով չպատասխանելն ու կարևոր հարցերի շուրջ շատերի կարծիքը հարցնելը, մի խոսքով ապրել այլ կանոններով, բայց ապրել համերաշխ ու սովորել բոլորով։ Կազանից առաջ Ստրասբուրգը ավելի կարևոր իմաստ ստացավ։ Եվրոպայի համար Հայաստանը եւս մեկ անգամ հստակեցրեց իր դիրքերը Ղարաբաղյան կարգավորման գործընթացում։ Առաջընթացի ոչ 100% վստահությամբ, բայց արդյունքի հասնելու լավատեսությամբ է մեկնում Կազան, հայտարարեց նախագահը, շեշտելով, որ արդյունք կլինի, եթե Ադրբեջանն էլ կառուցողական մոտեցում դրսևորի։ Սերժ Սարգսյանը վստահեցրեց, Հայաստանը կողմ է խնդրի փողզիչումային խաղաղ լուծմանը, մինչդեռ Ադրբեջանը միշտ սպասում է կրակելու հարմար առիթի, հայատյացության ու անհանդուրժողականության ծայրահեղ տրամադրություններ են իշխում այդ երկրում։ Վերջնական պայմանավորվածությունների ձեռքբերումն ու դրանց լիարժեք իրականացումը հնարավոր է միայն, երբ վերանան հայատյացության ու ռասիզմի դրսևորումները Ադրբեջանում եւ ձևավորվի վստահության մթնոլորտ։ Բնականաբար չի կարող հարցականի տակ դրվել Ղարաբաղի ժողովրդի ազատ եւ անվտանգ ապրելու իր հողի վրա սեփական ճակատագիրը ինքնուրույն տունորոշելու ի վերուստ տրված իրավունքը։
Սերժ Սարգսյանը հիշեցրեց Ղարաբաղյան կարգավորման հիմնարար 3 սկզբունքները, որոնցից առաջինը՝ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառումը, Ադրբեջանը ոտնահարում է իր գրեթե ամենօրյա ռազմական հռետորաբանությամբ ու շփման գծում լարվածություն ստեղծելու փորձերով։ Ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը, երկրի ղեկավարը պնդեց, որ Հայաստանն այն ընդունել է եւ ընդունում է, այնինչ Ղարաբաղյան կարգավորման մյուս կարևոր սկզբունքը՝ ազգերի ինքնորոշման իրավունքը, Ադրբեջանը ընկալում է յուրովի աղավաղումներով։ Ադրբեջանցիները ունեն տարակարծություններ, նրանք այլ կերպ են մտածում եւ ասում են, որ ազգերի ինքնորոշման իրավունքը իրենք ընդունում են, բայց ընդունում են կոնկրետ դեպքում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրականացումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններում։ Մենք ասում ենք, որ դա խուզած ինքնորոշման մասին է խոսքը։ Եվրոպական լսարանի համար նախագահի ուղերձը պարզ է. Հայաստանը նոր պատերազմ չի ուզում մի տարածաշրջանում, որին հին աշխարհամասը ռազմավարական նշանակություն է տալիս։ Հանուն խաղաղության Սերժ Սարգսյանը նաև զգոնության կոչեց ԵԽԽՎ-ին չվնասել Մինսկի խմբի ձևաչափով շարունակվող բանակցությունները։ Խորհրդարանական վեհաժողովի Ղարաբաղի հարցով ենթակոմիտեի վերակենդանացումը նա համարեց անիմաստ, պաշտպանեց դրա աշխատանքը բոյկոտելու հայկական խորհրդարանական պատվիրակության որոշումը։ Այդ ենթակոմիտեն այժմ հայտնվել է փակուղում, առանց հայ պատգամավորների մասնակցության այն վաղ թե ուշ պետք է ինքնալուծարվի։ Եթե վեհաժողովին հաջողվի գոնե իր պատերի ներսում հայկական եւ ադրբեջանական պատվիրակությունների փոխադարձ մեղադրանքները բացառել, կարծում եմ շատ մեծ եւ դրական ազդեցություն կունենա դա եւ խնդրի լուծման վրա եւ ընդհանրապես տարածաշրջանում երկխոսության մտնոլորտ ձևավորելու ուղղությամբ։ Ըստ նախագահի Եվրախորհուրդը Ղարաբաղին կարող է օգնել, եթե գիտակցի, որ Ղարաբաղի հանրությունն էլ եվրոպական ընտանիքի մասնիկ է, անկախ իր քաղաքական կարգավիճակից։ Եվ ժամանակը չէ արդյոք, որ Եվրոպայի խորհուրդը ուղղակիորեն աշխատի Ղարաբաղի հետ իր գործառույթների կարևորագույն դաշտով՝ մարդու իրավունքների պաշտպանություն, քաղաքացիական հասարակության ձևավորում, ժողովրդավարություն, հանդուրժողականություն եւ այլն։ Եվ չի լինի արդյոք շատ ավելի տրամաբանական, եթե Ղարաբաղի հետ աշխատանք սկսելուց հետո միայն կառույցը ցանկություն հայտնի քննարկելու Ղարաբաղին առնչվող որևէ հարց, ի դեպ նույն Ղարաբաղցիների մասնակցությամբ։ Ղարաբաղը Ստրասբուրգում միակ կենտրոնական թեման չէր, այստեղ մեծ է հետաքրքրությունը հատկապես Հայաստանի ժողովրդավարացման հանդեպ ու հատկապես մարտի 1-ի իրադարձությունների լույսի ներքո։ Ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության առումով Հայաստանում մեծ առաջընթաց կա, ինչը Հայաստանի իշխանության հաստատակամության արդյունք է, նկատեց Հայաստանի հարցով համազեկուցող Ջոն Պրեսկոտը։ Եվրախորհրդում Հայաստանն այլ երկրներին ներկայացնում են իբրև օրինակ, թե ինչպես Եվրախորհրդի կառույցների հետ կառուցողական աշխատանքով կարելի է հասնել նշանակալի արդյունքների, վստահեցրեց Եվրախորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համարբերգը։ Եվրախորհրդի գլխավոր քարտուղար Թորբյորն Յագլանդն էլ Հայաստանն անվանեց Եվրախորհրդի շատ կարևոր անդամ ու բարձր գնահատեց ներքաղաքական կյանքում փոխմբռնման մտնոլորտի ձևավորման քայլերը ու իշխանություն ընդդիմություն երկխոսությունը։ Սովորում եւ մեզանում քայլ առ քայլ արմատավորում ենք, որ իշխանությունն ու ընդդիմությունը ճշնամիներ չեն եւ պարտադիր չէ, որ ուժեղն իր ուժը ցույց տալու համար անպայման դրորի դիմացինին։ Մենք հանդուրժողականություն ենք սովորում եւ երկխոսության մշակույթ ձևավորում։ Սովորում ենք վիրավորանքին վիրավորանքով չպատասխանել ու կարևորագույն հարցերի շուրջ շատերի կարծիքը հարցնել։ Սովորում ենք մեծարել ու գնահատել նախկին առաջնորդների վաստակը եւ չենք համաչում առողջ քննադատությանն ականջուր լինելով փոխել մեր իսկ կայացրած որոշումները։ Մենք սովորում ենք ապրել այլ կանոններով։ Հայաստանի առաջնորդը թվարկեց բոլոր այն օրենսդրական բարեփոխումները, որ եվրոպական գործընկերների փորձագիտական աջակցությամբ երկրում արվել են կոռուպցիայի դեմ առնելու, բազմակարծություն ապահովելու, դատարանների անկախությունը, նաև ընտրությունների ազատությունն ու վստահելիությունը երաշխավորելու համար։ Նոր ընտրական օրենսգրքի մշակման ժամանակ վերլուծության են ենթարկվել դիտորդական առաքելությունների բոլոր նախկին զեկույցները, եւ մենք հավատում ենք, որ այն թույլ կտա ոչ միայն անցկացնել իրապես լավ ընտրություններ,
այլև գերաշխավորի հանրության կողմից ընտրությունների արդյունքների լիարժեք ընդունումը։ Սերժ Սարգսյանի խոսքով ժողովրդավարության ամրապնդման անընդհատականության կարևորությունը եղել եւ մնում է Հայաստանի իշխանությունների խորը գիտակցված համոզմունքն ու նպատակը։ Ներքաղաքական ճգնաժամի որևէ պահի անգամ Հայաստանի ժողովրդավարական ապագան դույզնից կասկածի չի ենթարկվել, ասաց նախագահը։ Վստահեցնում եմ ձեզ, որ նախագահի նման ցանկացած ելույթ վերլուծում է բոլոր այն անձանց կողմից, ովքեր իրականում մասնակցում են որոշումներ կայացնելու։ Եվրոպայի պալատ կամ ժողովրդավարության տուն Ստրասբուրգում այսպես են անվանում այս շենքը, որտեղից այս շաբաթ մի քանի կարևոր ուղեր ցղեց Հայաստանի առաջնորդը։ Նրա լսարանը եվրոպական 47 երկրների 800 միլիոն բնակչության ընտրյալներն էին։ Սերժ Սարգսյանի ելույթը նրանք հիմնականում ընդունում են որպես հայկական ժողովրդավարության նոր իմիջի վկայություն։ Արտակ Երիքյան, Արման Ղարիբյան, Հայլուր, Ստրասբուրգից։ Դուք դիտում եք Իրաքնորիա Հայլուրը եւ այս պայմանը մենք քննարկում ենք Հայաստանի արտաքին քաղաքական շաբաթը։ Կարեն, ասա, խնդրեմ, նախագահ Սարգսյանի ելույթը ԵԽԽՎ-ում սա հերթական էր թե ուղենշային։ Բնականաբար հերթական չէր, բավական ուղենշային էր իր մի քանի ասպեկտներով, սկսած ներքինի վերաբերյալ տված ողջ այդ ամբողջ դաշտով ինչ բարեփոխումներ ունենք, ինչ վիճակ ունենք, ինչ են կանկակալում, ուր են գնում, վերջացած հարևանների այդ հարաբերություններով, նույն Թուրքիայի բլոկով ցեղասպանության խնդրի արտահայտումով։ Արի, եթե մի քանի մասերի բաժանենք, եվրոպական ուղղությունը ինչ տվեց։ Եվրոպական ուղղությունը ամենակարևորը, որ կարծում եմ պիտի արձանագրվի, սա նաև ասում եմ որպես եվրոպական ինտեգրացիա կազմակերպության ղեկավար, հա, մեզանում քիչ չեն եղել թե նախկին թե ներկա պաշտոնյաները, որոնք բավականին հետաքրքիր մոնոպոլիզման շահարկել են Եվրոպայի անունը, շատ դեպքերում հիմա էլ մենք ունենք այդ գործոնը, Եվրոպային դարձնելով մեր համար բարիկադի մյուս կողմ։ Այսինքն ինչ-ինչ խնդիրների առաջացման դեպքում, որը բնական է, միշտ էլ առաջանում է, ինչ որ խնդիրներ են լինում եւ այլն եւ այլն, այդ ամենը մեր հասարակությանը այն ձևով է տրվել, կարծես օրինակ նույն Եվրոպայի խորհուրդը մեր համար ճշնամի կառույց է։ Հիմա նախագահի ելույթը բավականին այս իմաստով էական դեր ու նշանակություն ուներ, նա մեկ անգամ եւս հստակ տվեց մեր զարգացման վեկտորը, հստակ, հաստատակամ, հետևողական, որ ევրոինտեգրումը մեզ համար արդեն որևէ հարցական չի պարունակում իր մեջ, դա մեր ընտրած ուղին է եւ դրանով շարժվել ենք, շարժվում ենք, շարժվելու ենք։ Սա ամենակարևորն է։ Նախագահ բավականին ծավալուն խոսեց նաեւ Ղարաբաղի մասին, պատասխանեց նաեւ խորհրդարանականների հարցերին, ասա, խնդրեմ, որն էր ամենահանգուցային այդ պատասխանը։ Նու, ասեմ, այսպիսի ձևաչափերը միշտ նաեւ օգտագործվում են, որպեսզի բավական լայն լսարան, падգամավորներ բոլոր եվրոպական երկրներից, նույն այդ կալման խնդիր են նրանց մոտ, Ղարաբաղյան խնդրի նաև մարդկային կողմի, նաև շատ բնական ընկալումը։ Նախագահն ամեն ինչ արեց իր ելույթով, որպեսզի այդ ընկալումը բարձրանա ավելի բարձր աստիճանի։ Արդյունքում մենք ինչ ունեցանք։ Ղարաբաղի իրավասուբյեկտայինության խնդրի բարձրացում։ Իդեմ նրա, որ նախագահը ուղղակիորեն կոչ արեց Եվրոպական խորհրդին, ուղղակի աշխատանք սկսել Ղարաբաղի հետ եւ շատ բնական հիմնավորմամբ։ Ինչ քաղաքական կարգավիճակում է լինի Ղարաբաղը, Ղարաբաղը Եվրոպայի մաս է, Ղարաբաղի հասարակությունը եվրոպական հասարակության մասնիկը, հա, եւ սա պետք է նաեւ դիտարկել ուղղակի ցուցում, ասեմ, ինչ ասեմ, մեր բոլոր պետական մարմիններին, որ ցես ուղղությամբ տանեն նորմալ աշխատանք, որպեսզի Ղարաբաղի ներգրավվածությունը եւ իրավասուբյեկտայինության խնդիրը անդադար բարձրանա իր մակարդակներում։ Երկրորդ դրական հանգամանք նույնիսկ ընկալման համար, հա, ինչ է նշանակում զիջում կատարել մեկին, որտեղ կա ռասիզմ, որտեղ կա հայաֆոբիա եւ ցանկացած զիջումը դա նոր, չգիտեմ, ոտքի տեղ է քո վրա կրակ բացելու համար։ Այսինքն սա ամենաբնական ձևով մատուցած խնդիրն է, այնինչ մենք զգում ենք մեր կաշվի, մեր մաշկի վրա, որը կարծում եմ շատ շատերի ընկալման մեջ նույն падգամավորների բավականին փոփոխություններ առաջացրեց։ Եվ վերջապես երրորդը Ղարաբաղի հետ կապված, հա, այդ չարաբաստիկ Ղարաբաղյան ենթահանձնաժողովի խնդիրը։ Շատ հստակ է դրված հարցը։ Մի հատ եկեք սկզբից հասկանանք, ինչ ենք անում, ինչի համար ենք անում։ Եթե ինչ որ բան պիտի անենք եւ խանգարենք, իմաստը ո՞րն է։ Եթե ինչ որ բան պիտի անենք օգնելու համար, եկեք օգնելու ուղությունները հասկանանք եւ այդ պարագայում նորից Ղարաբաղի իրավասուբյեկտանության խնդիրը, Ղարաբաղի հետ կապված որևէ խնդիր քննարկել ուղղակիորեն Ղարաբաղցիների մասնակցությամբ եւ Ղարաբաղցիների հետ։ Լավ, եւ իմ երրորդ հարցը, ասացեք, խնդրեմ, կարելի է ասել, որ այս ելույթը նաև որոշակի առումով խորհրդանշական էր, որովհետև նա բեկում մցրեց նաև եվրոպական համայնքի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Բնականաբար, նույնիսկ եմ ասում, բոլոր առումներով նա խորհրդը ավարտեցին Ղարաբաղով, սա էլ սկսեմ Ղարաբաղով, շատ հստակ դրված խնդիր է։
չի կարող որևէ սակարկման առիթ լինել Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը ի վերուս տրված իրավունքը մարդու ի ճակատագիրը տնօրեն։ Սա մեկ։ Երկրորդը, նորից ֆիքսվեց Թուրքիայի ապակառուցողական կեցվածքը, փակ սահմանի խնդիրը բարձրաձայնվեց շատ հստակորեն, մեր ներքին զարգացումը, մեր ժողովրդավարական այս ընթացքը, բարեփոխումները եւ այլն շատ հստակ դրվեցին սեղանի, եվրոպական ուղղության հավատարմությունը հստակորեն տրվեց։ Այսինքն այո, առաջի հարցին գամ ձեր այս բաժնի, հա, ելույթը իրոք ուղենիշային էր, եւ այս ելույթից դեռ շատ-շատ գործողություններ են ուղղակիորեն բխելու։ Եվ ես կարծում եմ, որ սա նաեւ ինչ որ իմաստով մեր Ղարաբաղի գործընկերների համար որոշակի դեր նշանակություն ունի, որպեսզի սեփական սուբյեկտանության բարձրացման քայլերի ականատես լինենք նաեւ ուղղակիորեն ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից կամ ակտիվացման նման քայլերի։ Շնորհակալ եմ հետաքրքիր պատասխանների համար։ Շաբաթվա երկու կարևորագույն քաղաքական իրադարձությունները՝ նախագահ Սարգսյանի ելույթը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական հրաժողովում եւ Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի նախագահների Կազանի Երակոմ հանդիպումն էին քննարկում վերլուծաբան Կարեն Բեկարյանի հետ։ Նախորդ թողարկումներում մենք պատմել ենք Նուբարաշենում տեղի ունեցած համատարածությունավորման եւ դրա պատճառների մասին։ Գրեթե նույն վտանգը սպառնում է Եղվարդում, Նատի թաղամասում։ Այստեղ ջուրն այնքան անորակ է եւ դիզենտերիայի վտանգն այնքան մեծ է, որ Երևան ջուրը ստիպված ջրազրկել է թաղամասը, փաստացի առաջբերելով նույնքան վտանգավոր մեկ այլ համաճարակի խոլերայի վտանգ։ Բայց մյուս կողմից, ով կարող է ապրել առանց ջրի, խնդիրն այն է, որ համայնքի ջրամատակարարման համակարգը մաշված է ու հնացած, այն հնարավոր չէ նորոգել։ Այն պետք է կառուցել նորից, արժեքը մոտ 34 միլիոն դրամ է։ Երևան ջուրն ասում է, որ ինքը պատասխանատու է ջրի մատակարարման համար եւ ջրահամակարգը նորոգելու պարտականություն եւ պարտավորություն չունի։ Դա քաղաքապետարանի խնդիրն է։ Քաղաքապետարանում էլ ընդդում են հակառակը։ Մինչեւ երբ կշարունակվի այս բանավեճը, հայտնի չէ, սակայն առանձնակի ցինիկ պետք է լինել, որ 21-րդ դարում մարդկանց զրկել ջրից, ընդ որում ոչ միայն խմելու, այլև կենցաղային ջրից։ Եղվարդի Նատի թաղամասի բնակիչները, եթե ջուր ունեն, դիզենտերիայի վտանգի տակ են, եթե չունեն, խոլերայի, կոնկրետ հիմա ջրազրկված են։ Խնդիրը նոր չէ եւ բնակիչները հնարավոր բոլոր ատյաններ նամակահազանգեր են ուղարկել։ Վերջի պատասխանը սա է եղել։ Թղթերի հաստ փաթեթելի է պարզաբանումներով ու խոստումներով, ինչ օգուտ, թաղամասը հունիսի 18-ից ջրազրկված է։ Երևան ջուրը նախապես ներողություն է խնդրել ու անջատել, հիմնավորում կա։ Գիտակցելով ձեր կյանքի եւ առողջության սպառնացող վտանգ, բնակիչներն էլ պատմում են տարիներ շարունակ անորակ ջուր էր մատակարարվում։ Ես ավանի մեր ջուրը, որ արդեն հնից է մնացել։ Թե Երևան ջուր ընկերության եւ թե հակահամաճարակային լաբորատորիաները հաստատել են, որ թաղամասի ջուրը վտանգավոր է ոչ միայն խմելու, այլև կենցաղային մնացած բոլոր կարիքների համար, պատճառը մաշված խողովակներն են։ Ցանցը ամբողջությամբ քայքայվել է եւ մասնակի վերանորոգումները որևէ արդյունք չեն կարող տալ։ Մարդիկ այդ անորակ ջրին էլ էին սովորել, օգտագործում էին զգուշորեն։ Այն կարգի ցածրանանք իրանց արչև, որ պարտավորվում ենք մենք, եթե մեր բնակցությունից երրորդ փողոցից անձամ, թեկուս հյուր եւ տան անդամ, ինչ որ մեկը հանկարծ հիվանդանա, մենք ենք պատասխանատու։ Որտեղ եք տեսել պետությունը ջուրը տա ժողովուրդը պատասխանատու լինի։ Միայն թե գոնե կոյուղու համար թաղամասից հեռու գտնվող աղբյուր չհասնեն։ Դպրոցական հասակից երեխաները ջուր են կրել, ամբողջ ամռանը չեն հանգստացել մինչեւ օրս։ Արդեն տային ենք դարձել, ես վիճակի չեմ, ճշմամ մեջ եմ գիշերցրեք ներվերից։ Արդեն 8-րդ օրն է այստեղ ջուր չկա։ Երևան ջուր ընկերությունը մտադիր չէ ջրամատակարարումը վերականգնել, քանի որ ջրի որակը վտանգավոր է քաղաքացիների կյանքի ու առողջության համար։ Իսկ ով պետք է փոխի խողովակները, որպեսզի վերջո մարդիկ ջուր ստանան։ Եղվարդի քաղաքապետարանը վստահ է Երևան ջուրը, Երևան ջուրը վստահ է քաղաքապետը։ Համայնքը պետք է կապիտալ ներդրումներ անի, ցանցը վերականգնի և Երևան ջուր ընկերությունը սպասարկի և վարձավճարներ գանձի։ Սենց է պայմանավորվածությունը։ Երևան ջուր ընկերությունը հակադարձում է կապիտալ նորոգումների պարտավորություն պայմանագրով չունենք։ Եթե այդ ցանցը կապիտալ պետք է քանդվի և նոր ցանց կառուցվի, ապա դրա համար ընկերությունը պարտավորություն չունի։ Քաղաքապետն այստեղ ցուցադրում է ջրային տնտեսության պետական կոմիտեի փոխնախագահին նախորդ տարվա պատասխանը։ Խնդրի հիմնավոր լուծման համար 34 միլիոն դրամ է պետք։ Երևան ջուրը այդ աշխատանքները կկատարի մինչև 2010-ի տարեվերջ։ Ընկերությունում այս խոստումը համարում են ոչ թե իրենցը, այլ կոմիտեինը։ Քայքայված խողովակների փոփոխման ի վերջո ջրամատակարարման վերականգնման հարցը անորոշ է դարձնում նաև մեկ այլ հանգամանք։ Ջրմուղից վերջերս քաղաքապետարանին տեղեկացրել են, որ Նատի թաղամասն ընդհանրապես ներառված չէ իրենց քարտեզում։ Բացակայում է Նատի թաղամասը, որտեղ նրա նկատմամբ Եղվարդի քաղաքապետարանը չունի սեփականության գրանցման որևէ փաստաթուղթ կամ
Գոնը մեզ չի հանձնվել։ Եղվարդի փող քաղաքապետը հենց Նատի թաղամասում փռում է քաղաքի կադաստրային քարտեզը, Նատի թաղամասն այստեղ է։ Քարտեզների հետ կապված չճշտված հարցերը բնակիչներին էլ ավելի են հուսահատեցնում։ 360 բնակիչ առանց ջրի մինչև երբ։ Քաղաքապետ Սարգսյանը խոստացավ Երևան ջուր ընկերության հետ նստել բանակցությունների, բայց դիրքորոշումը չի մեղմացնի։ Եթե Երևան ջուրը ներդրում չանի, ընկերությունն իրենց պետք չէ։ Մենք ամբողջ քաղաքով գրաժարվենք իր սպասարկումից, այսինքն մենք դուրս գանք Երևան ջուր ընկերության սպասարկման ոլորտից։ Առայժմ երկու պատասխանատուները դիմել են հարցի սառեցման տարբերակին, եթե խողովակները փտած են, ջուրը վտանգավոր, թող ջուրը ընդհանրապես չլինի, դիզենտերիան բացառել են, մարդկանց մոտեցրել խոլերային։ Սուսան Բադալյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Շուտով վերջապես ու հիմնավորապես կլուծվի աղբահանության խնդիրը։ Այս շաբաթ կառավարությունը ազգային ժողով էր բերել աղբահանության և սահմանմաքրման ոլորտը կարգավորող օրինագիծ։ Օրենքի նպատակն է վերջապես կարգավորել ոլորտը ընդ որում գլխավոր փիլիսոփայությամբ։ Աղբի համար վճարը այսուհետև լինելու է նույնպես պարտադիր, ինչպես օրինակ էլեկտրաէներգիային է, եւ ոչ թե այսօրվա պես ով, երբ կամենա։ Ընդ որում սա վերաբերում է ոչ այնքան քաղաքացիներին, Երևանում վճարում է բնակիչների գրեթե 70%-ը։ Մինչդեռ օրինակ հունիսի տվյալով Երևանի 13,000 ձեռնարկությունների կեսից ավելին չի վճարել աղբի համար, բայց վճարելը պարտադիր դարձնելը միակ փոփոխությունը չէ։ Սահմանվել է նաև աղբահանության առավելագույն սակագինը՝ 1 անձի հաշվով 400 դրամ։ Քաղաքապետրանում ասում են, որ սա սակագնի բարձրացում չի նշանակում, սպառողներն այլ կարծիքի են։ Ամեն ինչ պարզ կդառնա, երբ բնակիչ աղբահանության դիմաց 6 ամսից սկսին նոր սակագներով վճարել, դրա փոխարեն համայնքները պարտավորվելու են ապահովել բոլոր բնակավայրերը աղբամաններով և աղբահավաքել ոչ թե օրը 1, այլ մի քանի անգամ, նույնիսկ երբ աղբամանը 2/3-ով լցված լինի։ Երևանցիների համար գինը կորոշի ավականին կամ 1 բնակչի հաշվով, կամ բնակարանի մակերեսով։ Անկախ ընտրված սկզբունքից մայրաքաղաքը կունենա աղբահանության վճարի գանձման 1 միասնական չափման միավոր։ Բոլոր համայնքներին տրված է վերջնաժամկետ, մինչև 2012-ի հունվար աղբանության գինը որոշելու համար։ Իդեպ փողոցների մաքրության համար պատասխանատուն քաղաքապետարանն է, որը տարեկան այդ նպատակի համար հատկացնում է 3 միլիարդ 300 միլիոն դրամ։ Թեման շարունակում է Հերմինե Բաղդասարյանը։ Լուսադեմին հենց ավելը ձերքն է առնում Տիկին Սեյրանի մոտ տպավորություն է, իրեն ու Զադինային հետևող կա։ Մեղավորն ընկերուհուն նոր թևնոցն է։ Սարքը ֆիքսում է, քանի ժամում են մաքրուհիները բակից բակ անցնում, իսկ երևանցիներն այնքան փնթի են։ Էտա էլի, որ փնթի չլինի, մենք շուտ կպրծնենք։ Այս պահին մայրաքաղաքային մի քանի հավաքարար եւ աղբատար մեքենա է GPS ցանցով աշխատում։ Մոսկվայից ներմուծված վերահսկողական ծրագիրը երկու շաբաթ առաջ է դրվել փորձարկման։ Մոնիտորի վրա, որ մենք տեսնում ենք արմի գույնով նշված մեքենայի զնակով, դրանք հենց աղբատար մեքենաներն են, որոնք տվյալ պահին աշխատում են։ Համակարգը հզոր է, թույլ կտա ընդգրկել քաղաքային սահմանմաքրման ամբողջ պարկը։ Աղբատարներից միջև ջրցան, ձյուն մաքրող և աղցանող 1000 ավտոմեքենա և նրանց շարժը փողոցներով սերվերում հիշել առնվազն 3 ամիս։ Մոնիտորինգն արդեն իսկ շեղումներ է գրանցել։ Եթե վարորդը պետք է տվյալ դեպքում գտնվեր աշխատանքի վայրում, իրեն հատկացված աշխատանքի տարածքում, աշխատանքի ժամին, հաճախ լինում են դեպքեր, երբ որ վարորդը գտնվում է լրիվ այլտեղ։ Լրիվ այլտեղը սովորական բեռնատարի համար կարող է լինել ավազ կամ ուրիշ բեռ տեղափոխելու հաջողակ պատվեր։ Այդքան բախտ ունենային աղբ չէին թափի ասում են։ Հեշտ չէ շենքի բունկեր դատարկելը։ Դրանց մուտքը փակող կայանված թանկարժեք մեքենաները վնասելու ահից հաճախ ստիպված են լինում աղբն աման-աման դուրս տալ։ Սասարենն է ալում շենքը, բացում ենք, շոր են բթը մեջը, տան շորերն իրանց, որ չեն հագնում, խցկում են այդ շախտերի մեջ, էլի որ զիբիլ գալիս է, հա։ Ամեն օր Երևանից 850 տոննա աղբ է հանվում։ Սահմանմաքրման 12 ընկերություն 387 միավոր տեխնիկայով և 1500 աշխատողով գործը գլուխ բերում են։ Օրվա կեսին մոտ բնակիչները նորից դժգոհ են։ Ժամանակին չեն տանում։ Ժամանակ։ Մտեք մեր պատեստը, այս պատեստը, կեղտոտ։ Արնետների, ճանճերի, թափարողշների ու կատուների բազմացման մեղավորը բազմաբնակահաններում ապրողներն իրենք են դժգոհությունը հակադարձում են հավաքարարները։ Կեղտով տոպրակները փոխանակ փակ տարածքներ շպրտեն, աղբատարների կողքին են դնում։ Փողոցով քայլողներն էլ ալարում են նույնիսկ ջրի շիշը կամ պաղպաղակի թուղթը մոտակա զամբյուղ հասնել, թափում են որտեղ պատահի։ Գիշերվա ժամը 3-ից 3 դրույք ավել են անում, ավելին հնարավոր չէ։ Այդ 3 դրույքը 80,000 դրամ։ Հիմա այդքան ադրուկը 27,000 ա։
Տիկին Զադինայի գործը հեշտացնելու համար աղբի նարնջագույն 2000 տուփերի քանակն այս շաբաթ մայրաքաղաքում ավելացվել է 700-ով, պատվիրված է ևս 4000 հատ։ Շահագործվող 4700 խոշոր աղբամանների թիվը հիմա լրացվում է 2000 փակվող տարաներով։ Երևանցիների 1/3 աղբի համար չի վճարում ամիսն ընդամենը 1 միլիարդ 800 միլիոն դրամ է հավաքագրվում։ Այդ փողի դիմաց ավելին պահանջել, քան հիմա արվում է, խղճի հարց է, ասում է քաղաքի կոմունալի պետը։ Կառավարության գլխավորը միջև ժամը 8-ը մաքրվում է ամբողջ մեր աղբարքերը։ Դրանից հետո ունենք երթապա մեքենաներ, որոնք ցերեկը և երեկոյան նորից պտտվում են, որտեղ ծանրաբեռնված, գերբեռնված աղբարքեր կան, դրանք նորից մաքրվում են։ Ձեր շենքում, ձեր փողոցում 3 անգամ աղբատար է։ Այո։ Այո, ես կենտրոնում և բոլոր տեղերը 3 անգամ տեսնում։ Կա սխալ կազմակերպման արդյունք, որի շնորհիվ հնարավոր է տեղեր լինեն, որ աղբամանները եւ աղբարքերը եւ բունկերները գեր ծանրաբեռնված լինեն։ Մենք դա հիմա փորձում ենք կանխենք։ Աղբամանների գեր բեռնվածությունն ի դեպ կտրուկ աճում է կենտրոնից ծայրամաս հեռանալիս, որ մարդիկ ծառայությունից գոհ լինեն, ծառայությունը բնակչից ազգային ժողովն այս շաբաթ ընդունեց օրենք աղբահանության ուսանմակրման մասին։ Աղբի սակագինը որոշելու համար այն երկու տարբերակ է առաջարկում. ըստ տանն ապրողների թվի շունչն առավելագույնը 400 կամ ըստ բնակարանի մակերեսի քառակուսի մետրը 25 դրամ։ Մեկ միասնական վարձավճարը կընտրի ավականին, գյուղի համար գյուղինը, քաղաքներում քաղաքայինը։ ըստ վարչատարածքային բաժանման չի կարող լինել տարբերակված գին։ Ամբողջ մայրաքաղաքում լինելու է ավականու կողմից հաստատված դրույքաչափի սահմաններում կոնկրետ վճարի չափ։ Մաքրության հարցին քաղաքապետարանում հիմա մեծ ուշադրություն են դարձնում։ Սահմանվող գումարը թաղամասերի, սեփական տների ու բազմաբնակարանների միջև տարբերություն չի դնի։ Աղբահանության գինը գյուղերում կարող է 50 անգամ 10 դրամ լինել ամիսը, որոշողն իրենք են։ Օրենքի առավելագույն շեմը կողմնորոշիչ թվեր են, կոնկրետ Երևանի դեպքում կոմունալի պետի համոզմամբ ծառայությունն ամենայն հավանականությամբ շուտ չի թանկանա։ Այժմ սակագինը անձի հաշվով 200 դրամ է։ Սակագին չի թանկացել։ Նախ օրենքում նշվել է մաքսիմալ արժեքը, որը հնարավոր է լինի, բայց այսօրվա սակագնից դա չի կարող ավելի լինել։ Երևանում ի դեպ բնակիչներից ավելի պարզվում է աղբի փողը տալու հարցում անպարտաճանաչ են խանութները, ռեստորանները, արտադրություններն ու մյուս ձեռնարկությունները։ Տարվա սկզբին նրանցից ընդամենը 6500-ն է փոխտվել, հիմա թիվը հասցվել է 7590-ի։ Մինչև օգոստոսի 1 աղբահանության դիմաց ստիպված կլինեն վճարել հաշվառված բոլոր 13000 կազմակերպությունները։ Ոչ կենցաղային աղբը, դա շինարարական և մյուս թափոններն են, հիմա թաքուն կամ բացահայտ խառնվում է ամենօրյա աղբին։ Միշտ է դա եղել, խալա ձեռնի կամ ասենք գազի պլիտա միշտ բերում դեմը դնում են այդպես։ Իսկ չպետք է դնեն։ Դե իհարկե մերը կենցաղային աղբն է։ Սենց բերում են քար, հող, ինչ ասես, լստում են։ Աղբը հավաքողների դրության մեջ մարդիկ մտնում են նույնիսկ անկեղծ դժգոհում հարևանի փնթյության համար, բայց արգելող չկա, անում են։ Ծաղիկները բերում, կոխում են, դոբրակներով լցնում են ու փակվում է։ Գալիս են խեղճերը բացում են։ Բա ինձ ես խոսացնում ով փակ։ Մաքուր է շենքը։ Շատ լավ է, հա։ Լրիվ դատարկում են։ Չէ, չեմ կարող ասել, նորմալ է, ոչինչ։ Դե ուղղակի էս բոլոր շենքերը էս սրանց վրա են, ինձ որ դժվար է էլի մեղադրելու էլ չի։ Նայում էի, դուրն իմ տանը հարմար կլինի թե չէ։ Հին դուռ լուսամուտ, թե բազմոց օրենքն արդեն արգելելու է բնակչին աղբամանի մոտ թողնել։ Համայնքապետարանները հսկելու են, նկատեն, կտուգանեն։ Նման իրերն, ինչպես արտասահմանում է, շուտով տնից դուրս կհանվեն կազմակերպությունների համար նախատեսված սակագնով։ Ըստ ծավալի խոհանարդ մետրն առավելագույն է 3000, ըստ քաշի տոննան մաքսիմում 10000 դրամ։ Վերջնական թիվը դարձյալ պետք է սահմանի ավականին։ Աշխատանքանողներն էլ ամեն ծառայությունն իր համար կզինվի աղբատար նոր տեխնիկայով։ Մոտ 20 մեքենա նորմալ մեքենաներ լինեն մազերից, մաներից, ինձ թվում է շատ նորմալ կսպասարկվի։ Այդ մեքենաները ցածր են, բարձր չեն։ Հիմա այս բունկերն է, որ հարմար է, ասենց ինքը հարմարվել է, մնացածը ցածր են, մեքենայի բարձությունը նայեք։ Աղբատար մեքենաները, արկղերը, ընդհուպ միջև ավելները թարմացնելու գործը Երևանի քաղաքապետարանը որոշել է վստահել կառավարիչ օպերատորի։ Փաթեթի մշակումը բրիտանացի խորհրդատուները կավարտեն հաջորդ երկու շաբթի, մինչև հուլիսի վերջը միջազգային մրցույթը կհայտարարվի։ Մայրաքաղաքային աղբի շահավետ բիզնեսով արդեն հետաքրքրվել են Ավստրիան, Գերմանիան և Լիտվան ներկայացնող ընկերություններ։ Կներգրավենք երկու միջազգային օպերատորներ։
Խոսքը գնում է ուղակի ներդրումների մասին մոտ 10 միլիոն եվրո ընդհանուր արժեքությամբ։ Ներդրումներից բաժին կհասնի նաև հավաքարարների GPS թևնոցների և կոմունալի մեքենաների նավիգացիոն սարքերին։ Արդյունքն արդարացնելու է ծախսը, վստահ են։ Շատ ծախսատար չի։ Ընդամենը մոտ նայած ինչ սարքա տեղադրվելու, ինչ ֆունկցիա դա պետք է անի, մոտ 50,000-ից 100,000 դրամ ամեն յուրաքանչյուր մեքենան կնստի և հնարություն կլինի միայն ոչ թե հսկել տրամագի որ փողոցով ա դա շարժվել, այլ նաև հսկել քանի լիտր ջուր ա ծախսել, քանի լիտր բենզին ա ծախսել տվյալ ճանապարհը, տվյալ տարածքը մաքրելու համար։ Այսինքն սա ինովացիոն սարքեր են։ Աղթային ինովացիան մարդկանց խաղաղ կյանքը չի թունավորի, պնդում են պատասխանատուները։ Եթե տանն ապրող չկա, դռներն ամիսներով փակ են, աղբահանության վարձ չի կուտակվի, բայց վարձով բնակարաններից փող կպահանջեն։ Աղբի գումարը դառնում է պարտադիր վճար, այնպես ինչպես էլեկտրաէներգիայի կամ գազի դեպքում է։ Չի կարող չվճարել։ Ուր ուզում է տանի, ինքը չի կարող չվճարել, որտեղ իր բնույթով աղբանության դիմաց գանձվող վճարը դարձավ այլևս պարտադիր վճար։ Որ տանը քանի մարդ է փաստացի ապրում, կճշտվի առաջիկայում, օրենքը կիրառվելու է ամենաուշը 2012 թվականի հունվարից։ Մինչ այդ մարդիկ կսերտեն իրենց նոր իրավունքներ նորինակ, աղբատարը 2/3-ով լցվեց, կարող են պահանջել կամ դատարկեն։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Արդեն մի քանի շաբաթի սպասվում է, որ 20%-ով կնվազի մեր երկրի ներմուծված գյուղատնտեսական տեխնիկայի պարարտանյութի թունուակի միկատների գները։ Պատճառը հարկային բեռի թեթևացումն է, շաբաթ խորհրդարանը գյուղատնտեսական ապրանքների արտադրության համար օգտագործվող գյուղտեխնիկայի պարարտանյութերի թունուակի միկատների սերմացումների ներմուծումը և ներքին շուկայում իրացում ազատել է ավելացած արժեքի հարկից։ Նախկինում հարկային այս արտոնությունը գործում էր միայն կարտոֆիլի սերմացուի ներկրման համար, նոր փոփոխությամբ սերմացումների ցանկը լրացրել են ցորենի, գարու, եգիպտացորենի և այլ հացահատիկ կայմ շակաբույսերի տեսականիները։ Հարկային արտոնությունից կառավարությունը երկու կանխատեսում ունի, այն հնարավորություն կտա տնտեսվարողներին մաչելի կերպով ձեռք բերել այդ ռեսուրսները և մեծացնել դրանց օգտագործման ծավալը։ Զապչաս չկանի, ամեն ինչ մտածի ծնդից հայտարարենք, որ բերենք, տնենք վերեն, աշխատենք, գոյությունը պաշտպանենք տեխնիկայի։ Կոտայցի Մելիք Խուրշուդյանը 1960 թվականից նախընտրել է տրակտորիստ մեխանիզատորի գործն ու մինչ օրս, ինչպես համագյուղացիներն են ասում, հինգ մատի պես գիտի ոչ միայն իր մեքենան, այլև խորհրդային արտադրության ցանկացած գյուղտեխնիկայի աշխատանքային նրբությունները։ Կոլտնտեսության տարիներին գյուղում մեխանիզացիայի անբավարարության խնդիր չեն ունեցել, մասնագիտությունում առավելապես հմտացել է վերջին տարիներին, երբ ամբողջովին սեփականաշնորվեց գյուղտեխնիկան, պահեստամասերն էլ տարեց տարի դարձան դեֆիցիտ ու դժվարամատչելի։ Տոպլիվան ասոսն, մինչև կբերենք, դնենք կվերեն, ուրիշ մազի ենք դրե վերեն, աշխատմա, նորմալնի ծախսն այսի։ Բայ իրանը չկա, որ դնեք։ Չկանի, որտեղից են իրաները։ Ստացված դրամաշնորներով գյուղատնտեսություն չի զարգանա, խորհրդային իշխանությունների ճառանգություն ստացած ավելի քան 14,000 գյուղ տեխնիկայի 70%-ն այլևս անհնար է շահագործել, պահեստամասեր չլինելու պատճառով։ Գյուղատնտեսները մտածեցին ու ներկրվող որոշ ապրանքների մասով ավելացված արժեքի հարկի մասին, օրենքում փոփոխությունների առաջարկով այս շաբաթ դիմեցին ազգային ժողովին, մասնավորապես ներկրվող գյուղ տեխնիկայի սերմացուի պարարտանյութի ու թունակի միկատների անմաչելի գները չեն նպաստում երկրի գյուղատնտեսության զարգացմանը։ Այդ ապրանքատեսակներն ազատելով ավելացված արժեքի հարկից հնարավոր կլինի ընդլայնել ներմուծման ու օգտագործման ծավալները։ Ասենք տրակտորի մեքանիզմը, ասենք միջին բանով, չկա այնտեղ փոքր փոքր գինը, ասենք մեծը, ես միջին ասեմ, 200-ից 300,000 սահմանագիծ, չէ՞։ Իսկ այդ ավելացած արժեքի հարկը եւ մաքսային այդ հարկերը դուրս գալու դեպքում այդ չափը քիչնի մինչև 150 տարբերություն կա, կիսվը մամուտ 150,000 դրամ։ Զգալի նվազում է ակնկալվում նաև պարարտանյութի ու թունակի միկատների գների մասով, որոնց բարձր գինը հիմնականում որոշիչ դեր է խաղում պտղի վերջնական գնագոյացման հարցում։ Նոր օրենքով ավելացված արժեքի հարկ չի գանձվի նաև կենսապարարտանյութերի ներկրումից, կաթի արտադրությունում ու մեղվապահությունում օգտագործվող ներկրվող սարքավորումներից։ Պարարտանյութի գինը, եթե այսօր շուկայում 7,000 դրամ է վաճառում մեկ պարկը, ապա դրա գնի ներկայ 15% գնի նվազեցում ակնկալվում է, 15-16%։
Նախկին օրենքով ավելացված արժեքի հարկից ազատված էր միայն կարտոֆիլի սերմացուի ներմուծումը, այժմ այդ ցանկն ընդլայնվել է, ներառելով ցորենի, գարու, եգիպտացորենի եւ այլ հացահատիկային մշակաբույսերի տեսականին։ Նախկին օրենքով այլևս անհնար էր երկրում գյուղատնտեսական մեծ արդյունք ակնկալել, համոզված են մասնագետները։ Օրենսդրական փոփոխության անհրաժեշտությունը վաղուց էր հասունացել, իսկ արդյունքների մասին մասնագետները նախընտրում են խոսել հաջորդ տարվա ընթացքում։ Վահե Կոստանդյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Մամուլն ու փորձագետները շարունակում են քննարկել ամենայն հայ կաթողիկոսի այցը Վրաստան, ընդ որում եւ Հայաստանում եւ Վրաստանում։ Այսը եթե իրավական կարգավիճակ չտվեց հայկական եկեղեցուն, ապա օրինականացրեց հայ առաքելական եկեղեցու եւ վիրահայության սպասումներն ու պահանջները։ Այդ մասին այլևս ոչ թե շշնջում են, այլ բարձրաձայն խոսում։ Երկու կողմն էլ համերաշխ են, մեկ գնահատականով, մեկ հանդիպումով ոչինչ չի լուծվի, բայց մյուս կողմից սա բավական տևական խնդիր է, ավելին խոսել փոխադարձ զիջումների մասին մի տեսակ աննորմալ է, այն ինչ պահանջում են Վրաստանի հոգևոր իշխանությունները հայկական կողմից որևէ ընդհանուր եզր չունի հայ առաքելական եկեղեցու պահանջների հետ։ Վրացիներն այսօր էլ շարունակում են խոսել հայ-վրացական համատեղ հանձնաժողովի մասին, հարց, որ Վեհապար Հայրապետի օրակարգում չի եղել եւ չի քննարկվել որևէ ձևաչափով։ Ավելին, վրացական կողմը անդադ խոսում է Հայաստանի տարածքում վրացական քաղկեդոնական եկեղեցիների վերադարձման մասին, պահանջ, որ առաջին անգամ է դրվում շրջանառության մեջ եւ որը լսելով Հայաստանում բոլորը նախ տարակուսած միմյանց նայեցին, հետո սկսեցին փնտրել դրանք, այդ ինչ վրաց քաղկեդոնական եկեղեցիներ են, որ կան Հայաստանում եւ չեն գործում։ Հենց այս հարցի պատասխանն է փորձել գտնել Տաթևիկ Նալբանդյանը։ Մինչև 7-րդ դար հայոց, վրաց եւ աղվանից եկեղեցիները հանդես էին գալիս միասնաբար։ Վրացիները ուղղափառ աշխարհի մաս կամ քաղկեդոնական դարձան 7-րդ դարի սկզբին հայոց եկեղեցուց բաժանվելուց հետո միայն։ 12-ից 13-րդ դարերում վրաց արքաները քաղաքական գերիշխանություն ձեռք բերելով տարածաշրջանում ձգտեցին քաղկեդոնականությունը տարածել նաև Հայաստանում, բայց հայոց եկեղեցին, որ իր գիտական կրթական կարողություններով հսկայական առավելություններ ուներ, բնականաբար կարողացավ ամուր պահել հայոց հավատի հիմքերը։ Զանգվածային դավանափոխություն տեղի չունեցավ բացի առանձին դեպքերից, մասնավորապես Զաքարյան իշխանն, որոնք վրաց արքունիքի աստեցիկ պաշտոնյաներ էին, սերտ հարաբերություններ պահպանելով վրացական միջավայրի հետ փոխեցին իրենց դավանական կողմնորոշումը։ Այս հարցում ըստ պատմաբանների ավելի մեծ դեր է խաղացել քաղաքականությունը, քան հավատը։ Իսկ քանի որ 12-ից 13-րդ դարերում ընդունված էր, որ յուրաքանչյուր իշխանական ընտանիք պետք է ունենար իր հոգևոր կենտրոնը, նրանք ոչ թե կառուցեցին նորը, այլ արդեն շատ ավելի վաղուց գործող հայոց հոգևոր կենտրոնները վերածեցին քաղկեդոնական վանքերի։ Բրնձահանք, վանքի անունը, այստեղ եղել է նախապես հայոց եկեղեցի և վանք, սակայն Իվանե Աթաբեկը կնոջ դրդմամբ, որը քաղկեդոնական էր, այս վանքը խլել է հայոց եկեղեցուց և դարձրել է քաղկեդոնական։ Ունենք մեկ այլ օրինակ Քոբայրում, որտեղ Զաքարե ամենսպասալարի որդին շահանշահը դարձյալ խլելով հայ հոգևորականներից կառուցել, ընդարձակել է, հիմնել է եւս մեկ քաղկեդոնական հոգևոր կենտրոն։ Նույն երևույթը դիտվում է նաև Անիում, որտեղ Տիգրան Հոնենցը կառուցել է եկեղեցի նվիրված Գրիգոր Լուսավորչին, եւ այս հոգևոր կենտրոնը եւս միաբնակությունից անցում է կատարել երկաբնակության, դարձել է քաղկեդոնական 13-րդ դարում։ Ժամանակակից Թուրքիայի տարածքում Անտիոքի Սուրբ Թովմաս եկեղեցու քարերին հնագետները վերջերս հայտնաբերել են վրացերենով մի արձանագրություն, որը հստակ նշում է, որ այդ եկեղեցին պատկանում է վրացականացած հայ քաղկեդոնականերին։ Ուսումնասիրողները շեշտում են, որ քաղկեդոնական ասելով Հայաստանի տարածքում գրեթե միշտ հասկացել են հայ քաղկեդոնականներ, այսինքն Հայաստանի տարածքում վրացական կամ բյուզանդական քաղկեդոնականների մասին խոսք լինել չի կարող, այլ պետք է խոսել նախ եւ առաջ հայ քաղկեդոնական հասկացության մասին։ Իսկ քաղկեդոնական հայ հոգեվորականը ունեցել է ազգային եւ լեզվական պատկանելության հստակ գիտակցություն, եւ դրա լավագույն վկայությունը հայերեն թարգմանված քաղկեդոնական գրականությունն է։ Կա հայերեն թարգմանված բյուզանդական կանոնագիրք կամ նոմոկանոնը։ Այսինքն այս մարդիկ հայերեն են իրենց ծեսը, պաշտամունքը, կանոնները մատուցել իրենց համայնքներին, կամ գերմանացի հայտնի Հերման Հոլցի կողմից հրատարակած շարակնոցը բյուզանդական, որ թարգմանվել է հայերեն։ Ունենք առավել քան խոսում փաստեր, մասնավորապես
Պղնձահանքում գործել է մի նշանավոր թարգմանիչ, Սիմյոն Պղնձահանեցին, որը վրացերենից թարգմանել է աստվածաբանական աշխատություն, հետևյալ հիմնավորմամբ. Այս գրքի թարգմանությունը մեր լեզվով գոյություն չուներ, և ես թարգմանում եմ, որպեսզի մեր լեզվից պակաս չլինի. Եվս մեկ կարևոր հանգամանք 19-րդ դարի վերջին հայ կաթոլիկների կամ ավետարանականների որևէ համայնքի լուծարման պարագայում օրինակ ունեցվածքը անցնում էր կամ Վատիկանին կամ ամերիկյան որևէ ընկերության, որ քարոզել էր Հայաստանի տարածքում, բայց հայ քաղկեդոնականների պարագայում այս երևույթը չի դիտարկվում։ Ունենք 17-րդ դարի վերջին, երբ Հայաստանի հյուսիսի վանքերում այլևս պատերազմների հետևանքով եւ նաեւ Հերակլ վրաց թագավորի աչքաթողությամբ, որ այլևս չի հետաքրքրվում այդ վանքերով, այդտեղ դադարում է քաղկեդոնական համայնքների վանքերի գոյությունը, բայց որևէ տեղ չի նշվում, որ այս մարդիկ վրացիներ էին, նրանք հայ քաղկեդոնականների շարունակությունն էին սերունդների, որոնց իդեպ հայ գրականության, հայ մատենագրության մեջ ծայթ են անվանել, ծայթ, այսինքն կես հայեր, որոնք թեև հայ են, բայց չունեն հայկական դավանանքը։ Սա շատ հայտնի փաստ է։ Ավելին, բյուզանդացիների կամ վրացիների ընկալմամբ հայ քաղկեդոնականները հաճախ շատ մեծ վտանգ էին ներկայացնում, որովհետև իրենց էթնիկ մշակույթից և միջավայրից կտրվելու ոչ մի հակում չէին ցուցաբերում, և Լոռիում ապրող հայ քաղկեդոնականներն էլ չէին համարում, որ իրենք օտար վանք են ներկայացնում։ Մարի բնութագրման պղնձահանքը վրացի վանք է կոչվել, բայց դա չի նշանակում, որ Հայոց հոգևոր կենտրոնը դարձել է վրացական, շարունակել է վանքը մնալ հայկական, փոխվել է դավանական պատկանելությունը, փոխվել են հոգևորականները, և պետք է հայ քաղկեդոնականների մասին կազմել շատ ավելի ստապ պատկերացում, այսինքն նրանք ներկայացրել են մեր ազգային ինքնության մի առանցին հատվածը։ Նաև հայ պատմիչների վկայությամբ Պղնձահանքի և Քոբայրի հոգևոր կենտրոնները նախապես եղել են հայկական և քաղկեդոնական են դարձել ժամանակի իշխանների պարտադրանքով, որոնք էլ ղեկավարվել են իրենց քաղաքական շարժարիտներով։ Վրացական արքունիքը նրանց պարտադրել է դառնալ քաղկեդոնական պետական պաշտոններ զբաղեցնելու ակնկալիքով։ Իհարկե, կան նաև հայ քաղկեդոնականների կողմից կառուցված վանքեր, դրանց ճարտարապետությունն իր նախնական կլորավուն ձևով մի փոքր տարբերվում է հայկական կառույցից, իսկ օրինակ Աղթալայի կամ Քոբայրի պարագայում հստակ խաչաձև գմբեթաձև, այսինքն հայկական ճարտարապետության բնորոշ եկեղեցիներ են։ Ի վերջո քաղկեդոնական եկեղեցիներում, գիտեք, կա հատուկ մի ձև, իկոնոստաս կա, այսինքն այդ խորանը բաժանվում է հատուկ սրբապատկերային պատնեշով, իկոնոստասով և այլն, շատ ու շատ խնդիրներ կան, որոնք ծիսական պաշտամունքային առումով տարբեր են հայ եկեղեցու ներսի ճարտարապետական կառուցվածքից ձևերից։ Հայաստանում գործող քաղկեդոնական եկեղեցիներ, որոնց հոտը կազմված լինի վրացիներից, չկան։ Այդ վանական կենտրոնները դադարեցրել են իրենց գործունեությունը 14-ից 15-րդ դարերում հայոց և վրաց պատմության մռայլ ժամանակաշրջանում, երբ սկսվեցին քոչվորների զանգվածային ներխուժումները։ Նաև կտրուկ նվազեց վրացական ազդեցությունը ողջ տարածաշրջանում, և տեղի հայկական բնակչությունը վերադարձավ հայրենի հավատին։ Այդ հոգևոր կենտրոնները լքված են ուշ միջնադարից ի վեր և մինչև այժմ գրավել են միայն հանության սիրահարների հետաքրքրությունը։ Այսօր Հայաստանում վրացական հոգևոր կենտրոն կամ թեմ ստեղծելու հնարավորությունները առավել քան սահմանափակ են, որովհետև Հայաստանում ապրող վրացիների թիվը խիստ սահմանափակ է, ասում է պրոֆեսոր Մարգարյանը, իսկ վերջերս բարձրաձայնված հավակնությունները նրա խոսքով ավելի շուտ հակափաստարկ են, քան ռեալ հիմք ունեն այսօր իրականացվելու համար։ Շահե Աբեղա Անանյանն էլ հասկանալի է համարում Հայաստան 50 կամ 100 հոգանոց վրացական համայնքին որևէ եկեղեցի առի գործածություն տրամադրելու հնարավորությունը միայն։ Սա մենք կարող ենք հասկանալ, բայց ներկայացնել պահանջ և ասել, որ սրանք ժամանակին քաղկեդոնական են եղել, ուրեմն տվեք մեզ, եթե այս հիմքով գնանք, Վրաստանում շատ եկեղեցիներ կան, որոնք նախկինում հույն քաղկեդոնական են եղել և հիմա վրացական, ուրեմն ինչ է ստացվում, հույներն էլ իրենց հերթին կարող են պահանջել։ Իսկ ինչ վերաբերվում է այդպես էլ չստորագրված բանակցային կոմյունիկեում նշված իրավաբանական համաչափությանը, ապա այս հարցում թերևս որոշ շփոթություն կա Վրաստանում, կարծում է Շահե Աբեղան, որովհետև ինչպես պետք է Հայաստանում վրացական համայնքը իրավաբանական համաչափություն ստանա Վրաստանում հայկական համայնքի հետ, երբ հայկականը Վրաստանում 250,000 է, իսկ այստեղ միայն 50 վրացի ընտանիք կա։ Ինչպես կարող է լինել համաչափություն, երբ այդ տարածքներում հյուսիսային Հայաստանի այսօր գրեթե 99%-ը հայեր են ապրում,
եւ 99%-ն էլ գրեթե մեծամասամբ հայառակելական դավանանքի հետևողներ են։ Այս առումով անիրատեսական է անշուշտ։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Սակիրակ Նորյանը, շնորհակալություն ուշադրության համար եւ սպասեցում։